Çok şey. Bari gerek o. Վեցին քսան ինգա պատաս աճարյան պողոտա ես քարի և սիլիկատների նախկին գիտը հետախուզական ինստիտուտը դեկտեմբերի 8-ն այսօր սրտեց չէ բարակին ես չեմ զգում ինձ թվում է այսօր ավելի լավ որ էր կամ թե հերիք հա Ես նայաշիկն էր բողոքում, ասում է այսօր հառավոտայիկագործի իրեք աստիճան էր ասում, իրիկունն էլ երև է ասում ծուրտ կրնի, եխոսքով հակուստը փոխել էր, ես հարցնակարը անցանք, ես են անանուն փողոցնա, որը մերոնց անունով ենք դրել, Հարմանի ու Լևոնի, Հարման Լևոն փողոց, Ես կողմը զարգացման բանկ էր, հեռաբիզնես բանկ, ու ընդեղ էլ Մարշալ Բաբաջանյանի անվան փողոց, դեպի Ավան, Ավան Արինչ, դեղ չէ, Ավան Արինչ, Սրկանդարը, Այս մեկը աճարան փողոցա կոչվի։ Մենք գնում ենք, հա, մենք աճարան փողոցա ենք գնում։ Ես նա աճարան փողոցա։ Այնտեղ իմ ջալես, որ այդ դիզբան էր, չէ՞, Պրավաստանալու համար։ Պրավա։ Չէ, շո։ Չէ, նիվրան։ Հա, ճիշտ է։ Պսիխիատրիցկի ինչու՞ լավ։ Հա, փսիխոյի համար, ճիշտ ես ասում, սովետի վաղ, հա, մոռացել էի։ Ես էլ ծարավախքերի հետ խաչմերուկը ու բուսաբանական այգին։ Լրիվ արդեն մերկացած։ Լրիվ ծախադարը։ Ես տարի եսպես էլ չգնացին կարին։ Հա։ Ոչ ես այգին, ոչ դուրս գնացին։ Բաց կներ ես, գնացել ենք անգամ։ Ուղղակի մուտքից մտանք։ Կարմիր տերևները մի քիչ նայեց։ Ոլ այն։ Այսօր։ Ահա, մի հատ բենզին պետք է լցնենք, անա այդ։ Բենզինը փորձել է, կակրոս մի հատ էլ գների հետ կծանոթանաք բենզինի։ Դրախտը գործում ա, տենում եք, լույսը վառվում ա ամեն դեպս։ Այսա, այդ գները նայենք։ Իսկ գները երևում ա այստեղ։ Այսա, ստեղ գրացա, վառնում այս ավտոբենզին, ավտո։ Այսա, այսը լարաց եմ նայենք։ Եվ մտնենք, լիցքավորվենք։ Այս, հաճելի ծանրացանք։ Բենզինով այս կենդանականական այգինը Իբիցա հյուրանոց տոնածառներ են դրել Իբիցիստները Այս էլ քրեյզի ակումբ Վերջապես հերթականությունը Հասկացանք դրանց Ես մեկն էլ հրիցն է, չէ՞ ոնց որ։ Ներևություն։ Չէ։ Հրիցա։ Հրիցարը։ Ու սլանանք կենտրոն։ Ինչ որ թեթև թրչեց, գիտես։ Պարբրիզը։ Ես բելաջուն լուսավորել են Ալեքսանդր Թամանյանի պլանի վերջնամասը, կամուրջը։ Ինձ թվում է արդեն քաղաքում ահագին տեղեր կլինի տոնական լուսավորություն։ Հեսա կստուգենք։ Որովհետև դեմ մոտենում է արդեն։ Դեմ, հա։
տոները։ Ինչո՞ւ ուտիշնա։ Դե 25-ին ի՞նչն է։ 25-ին ի՞նչն է։ Ռեգիստրո։ Ամբողջ աշխարհի մերը չէ, մերը հունվարին է։ Այստեղ զիջանք։ Դեպքերում զատիկը։ Խաչատ Ուրաբովյանը տեղում է։ Այստեղ արդեն մեզ պտի զիջեն։ Եվ Աբովյան փողոց։ Որը բոլորովին տոնական չի։ Այսպես իրաց շենքը։ Հավանած։ Հավանած։ Նա ճիշտ է։ Համալսարանի շենքը դրոշակով ու մոտենում ենք Կորյունի հետ Խաչմերուկին։ Բայց մեքենաները մի կողմից լավ է, չէ՞ որ կան, թե չէ։ Շատ դատարկ են փողոցները։ Հա, չէ, կանգառում կան մարդիկ։ Դե այսօր շաբաթ կիրակի է, այնքան շատ։ Հա, ճիշտ է, այսօր շաբաթ կիրակի է, ուսանողություն չկա։ Ես ամին։ Բայց կանգառը նայի կան։ Այնպես չէ։ Օրերը չի կան։ Չէ, իհարկե։ Շաբաթ կիրակի ճիշտ ասած մի քիչ Կորյուն անցանք։ Էվրիկա սուպերմարկետ կա, այստեղ նոր Զովք սուպերմարկետ կա, կյանքը էլի կարողա պետք է, չէ՞, իմանանք տեղերը, ասում եմ շաբաթ կիրակի անհամեմատ հաճելի է մեքենա քշելը։ Դե Սասարտի ուսավորված է։ Ուսավորվում է։ Մենք Աբովյանով շարունակենք իջնել։ Այդ չտողեցին Մոսկովյանը։ Կտրենք։ Կտրենք։ Մենք էլ կսպասենք, ինչ է, որ։ Ընդեղ մի տեղ Պուշկինսկի դպրոցն է։ Այստեղ էլ սենց պատմությունը։ Ես աղ նախընտրական առաջարկներ եմ կպցրած։ Հա, վաղը շատ կարևոր օր ամի սպասում։ Հա, կարևոր է։ Ամեն օրը կարևոր է, տենց չկա։ Չէ, դե վաղը ընտրություններն են։ Կատակ եմ անում։ Իսկ այդ ՀՀԿ-ականները ռիսկ են անում վաբշե խոսալ կամ ելույթ ունենալ։ Դե չչատալի որ ռիսկով տղեք։ Զարմանալի է, լսի։ Պադլեցների բանդան։ Ե, անա հետ է սենց ժայն ես, հա։ Այո։ Դրանք բավշի է։ Ես շորվանանդ են անա։ Ես կինս նարել է տերորիստ, ժողովրդ։ Հասցրեցին խեղծ աղջկան։ Ինչ կնքուր։ Նայած որ հարցերում։ Այս սենց հել է պետ չէ։ Եվ որ ասպարես։ Համա հանել։ Այո, չափի զգացումը կորցնել։ Կորցրել եմ, մենք էլ դեռ։ Մենք էլ ենք կորցնում։ Կորցնողին կորցնող է հանդիպում։ Միացտեղ թեքվենք։ Հանրապետության փողոց է մեզ պետք, տպագրիչների Խաչմերուկում մի հատ գործ ունենք։ Սա Ատնովա փողոց։ Անի հյուրանոց, Անին էլ եմ մի քիչ ձև տվել, տոնական, ծտերը թռան, ու հասանք Նահուբանջանի հետ Խաչմերուկ։ Նահուբանջանն էլ կտրեցինք, ընդեղ մի տեղ ԱԱՑ-ը, ստեղծել է վիշկանը Երևում։ Ու դերս Հայատնովա Եվրայինք, ստեղից թեքվում ենք։
Անդեղ խանջանն է, մեզ խանջան պոչի, մեզ Հանրապետության փողոցնա պետք, ահա, այս կողմը են… Այստեղ Կովկաս ռեստորանն է… Հա, Կովկաս… Մի ժամանակ հաճախ գալիս էինք, էդ իբան փոխվեց, չէ՞ որ մենք սկսեցինք… Իմիջանից, մենակ մեր մոտ չի փոխվի, սիմանալացի… Դատարկիր, չէ՞… Հաղաքին, առաջվա հետ համատաց… Ես էլ Թումանյանի հետ խաչմերուկ… Դե քաղաքում ենք քան ռեստորան են սարքի արդեն… Ես էլ տուրիստական սեզոն չի առանձնապես… Ես Թումանյանն այս կողմը… Մենք շարնակում ենք… Չէ, այստեղ տոնական տրամադրություն չի զգացվում… Չէ, առանձնապես… Կարինե ջան, ողջույն… Պրիվետ, Կարա ջան… Բայց պետք է ասեմ, էլի դպրոցի համարը չեմ նշում… Ես էլ ինքան ես ասում հախառնում եմ, 71… Հա… Ես խաչմերուկն էլ արդեն մտնում մեր թոփ խաչմերուկների մեջ… Այն խանութը նույնիսկ մտել ենք, չէ՞ մի անգամ գները նայեցինք… Բանջարեղենի խանութը… Կողքը ապցեկա… Այնտեղ էլ մասաժ… Գեղեցկության սրահները նայի… Մասաժով են փոխարինվում… Մենք են կոմից եկանք, Ռեմի խաղալիքներ… Դե գնանք միջև տպագրիչներ… Հա, տպագրիչների փողոց… Ստեղ էլի մի հատ սալոն… Գեղեցկության սրահ… Են մի քիչ ենքում էլի կա մասաժ, հիշում ես։ Հա… Ինձ թվում է ոչ թե փոխարինվել է, այլ ուղղակի… Ճոխացել… Ճոխացել… Հա… Ավելացել… Խթան, որ ուղղակի մազով սարքելու քիչ է… Իսկական գեղեցկության համար մասաժը լավ է… Այնտեղ էլ այն մարդը դուրս է… Այս մեքենան խանգարեց իհարկե… Ինչ… Հայի բախտ… Բանջարեղենա ծախում էլ է դուրս է դրած, հաղաքին նս գեղեցիկ է, այս չեն թողում նկարում… Հաղ չեն թողում, չեն թողում… Ես ուզում էի հեռվից նկարել, ինքը ամանչում է, ստեղ էլ light style, ու ես են շենքն է, որ մոզաիկային արել, ինձ շատ զարմացրել են… Երեցիկ է, բայց հիմա բան չէ երևում… Հետաքրքիր չէ ես կլոր մասը, ինչ ձևի այդ սենյակը… Ինձ թվում է կլոր է… Չէ, ինչ մեծության է… Ստեղ իմիջալուց ահագին հոսթելներ կան այս փողոցի վրա ու հետո… Դուքի աչ եթե թեքվեք… Անցանք ես մայթ… Բայց մենք այս մասը չեն գնացել երբեք, չէ՞ այս տպագրիչներին։ Չէ, վերջերս չէ, բայց վերջերս էլ գնացել եմ։ Դե բաբշի դու որտեղ չես գնացել։ Հա, լավ նաստեղ է դիրը։ Ես էլ լավ բանջարեղենի խանութը։